բանակցությունների իրար չհասկանալով խնդիրայել է թուրքերը օդ են կրակը, հետո կրակել են մերոնց վրա, ունեցանք են, ինչ ունեցանք։ Ինչի մասին էին բանակցում։ Տեղակ չեմ ես, որ տեղակ չեմ։ Ինժեներական աշխատանքներ էին իրականացվում։ Ինժեներական աշխատանքներ իրականացվում երկու կողմից, չգիտեմ ինչ ընդ իրար չեն հասկացել։ Դե մեկ է, ինժեներական լինի չլինի, ես վեճը հայել շարունակվելու ասում։ Ադրբեջանցիները 300 մետր ըստ ազգային անվտանգության ծառայության առաջ էին եկել։ Այդքան մետր հետ գնացել էին, երբ սկսել էին արդեն ինժեներական աշխատանքներ իրականացնել։ Չէ, նե փոփոխ որոշակի ընդ մետրով դա հետ գնալ չէ, այն իմ ապարզերում է։ Այնն է սաղ մեր բարձունքներն, այն իմ արտավայրերն են, այոմս։ Ուղղակի ընդ անվտանգության նկատառումներից ելնելով ես չեմ ցանկանա նկարը քնդե։ Պարոն Զեյնալյան, տեղ համայնքի բնականոն կյանքում ինչ է փոխվել այս վերջին երկու շաբաթվա եւ հատկապես երեք տարի։ Դե ամեն ինչ փոխվել է, մարդկանց այդ հոգեպես ապրումները դա ինքը իրենից ներկայացնում է փոխում։ Բայց որ ասեն կոտրվեն, բան չկա, գաղ չկա, տեղափոխում չկա երեխաների տարանում, չգիտեմ։ Բոլորն են պատրաստ են մի մարդու նման ուղղակի ներկապահին, արդեն պետքա ժողովրդին զինել։ Այդքան բա։ Ինչպես կարողացան ադրբեջանցիները մտնել տեղ գյուղ։ Շատ սովորական։ Նախկինում նման բան չէր կարող լինել։ Ինչ պետք էր արվել, որ չի։ Չգիտես ոնց է, հիմա ըստ օրենքի ստը պետի բանը, հենց համայնքի ղեկավարը ինքը անվտանգության պատասխանատու է։ Ասկի որ չսպասենք ինչ որ մեկը գա, առաջի թիվ մեկ պատասխանատուն ինքը համայնքի ղեկավարն է։ Հիմա ինքը պիտի մի որոշ բանով տեղյակ պահեր, գոնե գյուղացիները կգնային կպահեին, մինչև կհասնեն թե մեր բանակը, թե ամեն ԱԱԾ-ը, թե ամեն ինչ։ Հիմա այնա ներկապահին էլի ադրբեջանը, այնա ինժեներական աշխատանք անում, այնա նայ կարմիր տրակտորով։ Ինչ է լինելու, ինչ է տեղի ունենալու։ Դե տեղի ունենալը նայա, որ մի հատ արդեն տեղի ունեցավ։ Հիմա սպասենք հաջորդ քայլերին դեպի։ Նիկոլ Փաշինյանը ասում էր ռազմական էսկալացիա չի լինելու։ Դե հիմա ասեն ու աշխներից տեսածը իրար չի համապատասխանում։ Եկ պարոն Զեյնալյան, տեղ գյուղը հայտնվել այս իրադարձություններից հետո բոլորի ուշադրության կենտրոնում, արդյոք եկել են այստեղ իշխանության ներկայացուցիչներ, մարզային կամ կենտրոնական, խոսել են համայնքի բնակիչների հետ, թիմի հետ, ինչ-որ ընդհանուր հայտարարի եկել են։ Ես մի քանի օր առաջ, ինչպես գիտեք, ազգային ժողովում էին, դե խնդրեցի, որ տարբեր կառույցներից կան բնակիչների հետ խոսան, իմ հարցին արձագանքեց Հայաստան խմբակցությունը, այսօր եկան պատգամավորներ, մարդկանց հետ խոսեցին գյուղի տարբեր հատվածներում, ստեղծված իրավիճակը, յուղացիները իրանց միջոցով հարց բարձրացրեցին, որ մեզ պետք է զինել։ Կարողացել են Հայաստան խմբակցության պատգամավորները անցնել ոստիկանական պոստի։ Ոչ։ Իսկ իշխանական պատգամավորներ եկել են, անցել են։ Իշխանական պատգամավորներ եկել են ստե, բայց չգիտեմ անցել են թե չէ, որտեղ հստակ պետք է տենաս, իրանք պետք է բանանեն, բայց ներկապահին եկել են իշխանական մի պատգամավոր, որ Դավիթ Դանիելյանը, Դավիթ Դանիելյանը, ես իրան տեսա համայնքի ղեկավարի մեքենայում, բայց մեր հետ չի խոսացել։ Իսկ համայնքի ղեկավարը կարողանում է անցնել, մոտենալ, հասկանալի չէ կատարվում։ Դե հիմա եթե բանը հասնում է ծայրահեղ ծանր վիճակին, մենք չենք նայում, թողում են, չենք նայում, թողում զենքերը վերցնում ենք, սաղասել գնում ենք առաջ, չենք նայում, ստե թողում են կամ չեն թողում։ Հիմա մեր անվտանգության ստե գիտես ինչն է, ոչ թե հողի հարցնա կամ իմ հողի հարցնա կամ M1-ի հողի հարցնա, ստե մեր Հայաստանը կորցնելու, մեր արտակին, չգիտեմ, մարտահրավարները հարցնա, որ այսօր մեր երեխաները բանան, անվտանգ ապրեն։ Այդ անվտանգությունը իշխանությունները խոստանում են, ասում են խաղաղության դարաշրջան ենք բացելու։ Խաղաղությունը դուք տեսնում եք, որ լինելու է, թե ոչ։ Դե հա, խաղաղությունը եթե այս ձև շարունակի,
մի նկարը մտեղ։ Եթե ձեր շարունակը ես դա խաղաղություն չեմ տեսնում, ինչպես տեսանք էլ նոր ունեցանք նոր զոհեր։ Սա իրանց մարդկանցից է հետևում։